Անջրպետ Հայաստան Սփյուռք հարաբերություններում թե միասնությունը խաթարելու փորձ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարն ասում է Հայաստան Սփյուռք հարաբերությունները ծանր վիճակում են։ Սփյուռքը շատ ու շատ հարցեր ունի, որն ուղում է Հայաստանին։ Մենք պետք է կարողանանք պատասխաններ տալ։ Այս պահին լրջագույն անջրպետ կա Սփյուռքի ու Հայաստանի միջև։ Սփյուռքը համաձայն չէ ձևակերպման հետ, ասում են, ոչինչ չի կարող խաթարել Հայաստանի հետ իրենց կապը, որովհետև Սփյուռքը առաջնորդվում է մեկ ազգ, մեկ հայրենիք սկզբունքով։ Քաշքիտնալով, որ ԱՏՄԵԿ-ը չէ պայմանավորված վարչակարգերու խնդրով, որովհետև վարչակարգերը քնայուն են եւ հայրենիքն են, որ միան մնայուն է։ Մեզի համար ազգը բահելը քերխնդիր է։ Հետևաբար այս բարակային, եթե Սփյուռքը դեսնե, որ ԱՏՄԵԿ-ը որոշ քցուց հաշիվներով գուզեն բարակդում առաջացնել, մենք պիտի փորձենք ադիգա շրջանցել եւ միասնական գեցվածքով ասել, որ ոչ, մենք հայրենիքի կողքին ենք եւ բարակդումին ոչ կսենք։ Թեպետ վերջին իրադարձությունները առաջացրել են Սփյուռքի դժգոհությունը, այդուամենայնիվ նրանք վստահ են, իշխանության հետ հակասությունը չի կարող ազդել հայրենիքի հետ ունեցած հարաբերության վրա։ Պիտի անպայման ներգրավվեն ընդհանրապես արդակին քաղաքականության մշակման, ոչ միայն գործադրության, այլ նոր ռազմավարության մշակման, դիրարման, ընդհանուր նաև բանակցություններին մասնակցելու։ Հայաստանի հայդատի գրասենյակն էլ ասում է, երբեք թույլ չի տա արհեստական անջրպետներ ստեղծել Հայաստան-Սփյուռք հարաբերություններում, Սփյուռքը մեր թիկունքն է։ Իշխանություններին խորհուրդ կտան, որ չփորձեն Հայաստան-Սփյուռք հարաբերությունների դամբանական կարդալ։ Սփյուռքը հայկականության, հայ աշխարհի կարևորագույն հատվածներից մեկն է։ Դա չի տպավորություններ ստեղծել, որ Սփյուռքը, այսպես ասած, ձեռները լվացել է կամ Սփյուռքը իր գործունեությունը, հատկապես իր քաղաքական գործունեությունը դադարեցրել է։ Թեպետ հրաժարականի Սփյուռքի պահանջի իշխանությունը փորձում է ներկայացնել որպես խաթարված հարաբերություն, այդուամենայնիվ մեր հայրենակիցները վստահեցնում են, Սփյուռքի համար կամ մեկ մնային արժեք, եւ դա հայրենիքն է։ Գարի Մութաֆյան, Մայիս Վարդանյան, Արմնյուս։